Թունիսում շարունակվում են բախումները ցուցարարների եւ անվտանգության ուժերի միջև, մասնավորապես 2-7 օրը ոստիկանության ուժերը արցունքաբեր գազ են կիրառել Թունիսի կառավարության շենքի մոտ բողոքի ցույցի ելած քաղաքացիների դեմ։ Մեկ շաբաթից ավելի տևող բողոքի հանրահավաքներն ըստ ցուցարարների շարունակվելու են այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ կլինի ներկա կառավարության ողջ գազմի հրաժարականին հասնելու համար։ Այս պահին Թունիսյան ապստամբության ընթացքում ըստ պաշտոնական տվյալների 78 մարդ է զոհվել, ՄԱԿ-ի տվյալներով այդ թիվն անցնում է 100-ից։ Ալբանիայի վարչապետ Սալի Բերիշան հայտարարել է, թե սոցիալիստ ընդդիմադիր Էդի Ռաման ծանրգին կվճարի, եթե նրա կողմնակիցները շարունակեն հարձակումները պետական շենքերի վրա։ Կիրակի օրը Ռաման մասնակցել էր ուրբաթորը սպանված 3 ցուցարարներից մեկի թաղմանը, սպանությունների մեջ մեղադրելով երկրի վարչապետին։ Լիբանանում Հեզբոլլահ խմբավորման ղեկավար Սայեդ Հասան Նասրալլահը հայտարարել է, թե իրենք պատրաստ են համագործակցել երկրի մյուս քաղաքական ուժերի հետ, եթե խորհրդարանական ընտրություններում մեծամասնություն և վարչապետի պաշտոն ստանան։ Հիշեցնենք, որ հունվարի սկզբին Հեզբոլլահը և նրան հարող մի քանի այլ կուսակցություններ պաշտոնապես դուրս էին եկել վարչապետ Սայիդ Հարիրի կառավարող կոալիցիայից, ըստ էության չեղյալ համարելով գործող կառավարությունը։ Ձևավորված ժամանակավոր կառավարությունն այս շաբաթ քննարկելու է Լիբանանի նոր վարչապետի թեկնածությունը։ Պորտուգալիայում տեղի ունեցած նախագահական ընտրություններն ավարտվել են գործող նախագահ Անիբալ Կավակո Սիլվայի հաղթանակով։ Հունվարի 24-ի դրությամբ Պորտուգալիայի կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած տվյալների համաձայն պահպանողական նախագահի օգտին են քվեարկել ընտրություններին մասնակցած քաղաքացիների 53%-ը։ Պորտուգալիայում նախագահի պաշտոնը մեծամասամբ արարողակարգային նշանակություն ունի, սակայն ըստ երկրի սահմանադրության նա իրավունք ունի ցրել խորհրդարանը։ Ավստրալիայում արդեն մի քանի շաբաթ շարունակվող ջրհեղեղների պատճառով էվակուացվում են երկրի Վիկտորիա նահանգի բնակիչներից շատերը։ Ավստրալիայի հյուսիսում գտնվող երկրի ամենաերկար Մյուրեյ գետը դուրս է եկել իր ափերից։ Իդեպ ընդամենը 2 տարի առաջ Ավստրալիայի այս նույն հատվածը լուրջ կորուստներ կրել հրդեհների պատճառով։